Այս տարի անկախությունը լրջագույն մարտարարել է եկեղեցու համար, որտեղ ինքը պետք է փորձեր արդեն ադապտացվել եւ դրսեւորվել նոր ժամանակների տրամաբանության մեջ, իր համար նոր զբաղմունք գտնել, նոր ազդեցության ոլորտներ գտնել եւ փորձեր ճգրտել իր հարաբերությունները հոգեվոր եւ աշխարհիկ իշխանությունների հետ։ Գիտենք, որ Վազգին Կաթողիկոսի եւ առաջին նախագահ Տեր Պետրոսյանի միջեւ բուրըն համագործակցությունը լինում Վազգե Վեհապարը դառնում է մեր պետության առաջին ազգային հերոսը եւ առաջին ազգագիր անձամբ նախագահ եւ ազգային ժողովի գերագույն խորհրդի նախագահն են իրան տալիս։ Հետո Լևոն Տեր Պետրոսյանը փորձում է մի այսպիսի զերմարկ կյանքի կոչել, միավորել ավանտյուրա, ասենք, լավ, միավորել Անտիլիասի եւ Եշմիածնի կաթողիկոսությունը։